Նախքան նյութին անցնելը, կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Արտակ Զեյնալյանը հավանական գերիների վերաբերյալ տեսանյութ է հրապարակել։ Արմյու սայտը գրում է. Սիրելի հայրենակիցներ, այս հաղորդագրությանը կից ներկայացնում ենք տեսանյութեր, որոնցում նկարահանված զինվորների և տեղանքի հատկանիշները թույլ են տալիս նրանց կամ տեղանքին ծանոթ անձանց պարզորոշ ճանաչել վերջիններիս, հավանական գերիների նրանց ընտանիքի անդամների իրավունքները պաշտպանելու նպատակով խնդրում ենք տեսանյութերում պատկերված անձանց և կամ տեղանքը ճանաչողներին կապ հաստատել Սիրանուշ Սահակյանի կամ ինձ հետ։ Խնդրում ենք ներկայացնել ձեր համոզմունքը հաստատող լուսանկարներ և կամ տեսանյութեր, հավանական գերեվարված անձի և ձեր ճանաչած անձի նույնական լինելու վերաբերյալ։ Միևնույն ժամանակ հայտնում ենք, որ հավանական գերեվարված անձի ինքնությունը կհաստատվի պատշաճ ընթացակարգերի, այդ թվում փորձաքննությունների արդյունքում։ Կից ներկայացնում ենք տեսանյութի հղումը։